Hristos va ia numele lor. Domnul e vă bo, e vă cuință bo. Amen. Data asta mi e chi așcaș. Zi volc, voci te sanem, te sanițem, e volc, te sanem, urasim. Data asta mi hamar e ca așcaș. Որպեսի ովքեր որ չեն տեսնում, տեսնեն, եւ ովքեր որ տեսնում են, ուրանան։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, Աստուծո կողմից մարդուն տրված մեծագույն պարգևներից է նրա տեսողությունը, նրա տեսողական զգայարանը։ Մարդ իր աչքերի միջոցով տեսնում է իր սիրելիներին, իր աչքերի միջոցով տեսնում է Աստուծո հրաշալի ստեղծագործությունը, բնությունը, իր աչքերը առնում է դեպի Սուրբ Եկեղեցու խորամները եւ աղոթք է ուղում դեպի Աստված, եւ վերջապես իր հայացքը ուղում է երկինք, երբ որ այնտեղից սպասում ունի։ Այս նույն սպասումներով է, որ քույր մեկը ինձնել կանգնած աճայից ոչ շատ հեռու, սպասում էր, որպեսի թերևս մի հրաշք տեղի ունենա։ Չգիտեն, թե ինչ պետք է տեղի ունենա, պետք է բժշկվի, թե պետք է մեկը դրան տա իրեն, որովհետև մուրացկան էր, կանգնած սպասում էր այդ պահին։ Եվ ահա մեկը անցնում է նրա մոտով, և որպեսի Աստուծո փառքը երևա, վերցնում է փոքրինչ ցեղ կապ, ցկում է նրա վրա, քսում է նրա աչքերին և նրա աչքերը բացվում են։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս բժշկում է իծնել այդ քույրին և նրան ասում է, որպեսի աչքերդ բացվեն, պետք է գնաս Սելովամի ջրհորը, որ Երուսաղեմի մեջ էր, այնտեղ լվանաս քո աչքերը և ապա կտեսնես։ Եվ այդպես էլ անում է այդ քույրը, գնում է, լվանում է և տեսնում է ու փառք է տալիս Աստուծուն։ Այսօր, սիրելիներ, պարզ 6-րդ կիրակին է հարության տոնից հետո։ Սակայն այսօրը մեզ համար անդրադարձումի մի օր է։ Տիրոջ հարությունը տեղի ունեցավ, փառավորվեց Աստված, և այդ շնորը տվեց ամենքիս նաև, ասելով, որ դուք ևս կարող եք հարություն առնել։ Այսօր այս պատգամով Տերը ինչ է ցանկանում մեզ ասել։ Ես եկա աշխարհ, որպեսզի դատաստան բերեմ այդ աշխարհը։ Ինչ է այդ Աստուծո դատաստանը։ Ըստ էության, այսօրվա ավետարանական ողջ պատմությունը մի քույրի պատմություն է։ Այդ քույրը, սիրելիներ, կանգնած մի վայրկյան, Հովանու ավետարանի էջերից իմանում ենք, որ տեսավ Քրիստոսին, այնուհետև որոշ ժամանակ անց ասաց ի պատասխան հարիսեցիների հարցին, թե ով է այդ մեկը, որ բժշկեց քեզ, ասաց Մարգարե է։ Եվ վերջապես երրորդ անգամ, երբ որ պահը եկավ խոստովանելու, նա երկրպագեց Տեր Հիսուս Քրիստոսին որպես Աստուծո որդի։ Սիրելիներ, սրան հակառակ հարիսեցիները երեք անգամ նորից առիթ ունեցան Քրիստոսի մասին խոսելու։ Առաջին անգամ նրանք փորձեցին հաստատել, ասելով, որ այդ մարդը, որ քեզ բժշկեց, Աստուծուց չէ։ Երկրորդ անգամ, թե մեկն է Հիսուս, որը հակառակ ընթացք է ունենում։ Եվ վերջապես ասում են, որ այդ մարդը մեղավոր է։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի մասին, ինչպես որ քույրը իր ուրույնից մինչև կատարյալ տեսության է հասնում, նույնպես փարիսեցիները, որ օրեորվա օրենք պահողներն էին, գիտեին, թե նրանցն է շնորը, որովհետև Աստուծո օրենքն են իրենք պահում, գնում են հակառակ ուղղությամբ և Աստուծուն այլևս չեն ճանաչում և ուրանում են։ Այդ է պատճառը, որ նրանք հարցնում են Քրիստոսին, ասում են, ուրեմն մենք էլ ենք քույր,
Եվ Քրիստոս նրանց ասում է, եթե ուր լինեիք, դուք մեղք չէիք ունենա, բայց հիմա ասում եք, թե տեսնում եք, եւ ձեր մեղքը ձեր մեջ հաստատ է մնում։ Այո, յուրաքանչյուր մարդ, որ կեղծալուն կերպով ասում է, թե տեսնում է եւ գիտի ճշմարտությունը, բայց իրականության մեջ կեղծիքի մեջ է ապրում, նա ուիր է։ Եվ ինչպես Սուրբ Իրենեոս Այրապետն է ասում, իր կամքով ուրանում է, որպեսզի չտեսնի Աստուծուն, իր կամքով ուրացնում է իր միտքը, որպեսզի Աստուծո լույսը չճառագի նրա հոգուս ներս։ Կույրը ի ծնել միայն խոստովանում է, ասում է, ես ոչինչ չգիտեմ, միայն մեկը իմ աչքերին ցեղ քսեց և ես բժշկվեցի։ Եվ մի քանի անգամ, երբ նրան հարց էին տալիս, այն նույն պատասխանն էր ասում. Մենք ևս սիրելիներ գիտենք հստակ, որ Աստուծո շնորհը մեկ տեղից է գալիս։ Մենք չգիտենք, թե ով է Աստված, Աստված հայտնել է իրեն միայն Քրիստոսի միջոցով։ Եվ ահա այդ հայտնության միջոցով այս պահին ասում ենք, չգիտենք, բայց միայն գիտենք, որ մեր անձերը կրկել են։ Եվ ահա այդ պարագային միայն կկարողանան բժշկվել։ Ինչ է նշանակում դատաստանի համար եկա աշխարհ։ Աստված դատում է մարդկանց արդյոք։ Չէ՞ որ մենք պայմանում են, Աստված ասում է, որ չեկա դատելու աշխարհը, այլ փրկելու համար։ Սիրելիներ, Աստված երբ դատում է աշխարհը, այն դատաստանը չէ, որ մարդիկ են միմյանց դատում, այլ Աստված իր կամքը երևեցնելով մարդկանց մեջ և իր լույսը ճառագելով մարդկանց մեջ ցույց պիտի տա այդ ճշմարտությունը։ Եվ ուզես թե չուզես, այդ ճշմարտության առջև երևալու են բոլոր սխալները, բոլոր կեղծիքները։ Եվ ահա Աստված հաստատելով այդ դատաստանը միայն մեր մեջ պետք է մաքրի բարի, մաքրի Աստվածայինը և առիթ տա Աստված տեսության։ Ինչպես որ բժիշկը, երբ ծանր մի հիվանդի մոտ է գնում, ում ձեռքը կամ ոտքը պետք է անդամահատեն, մոտենում է նրան և մինչև անզգայացումը այդ հիվանդը հարցնում է, եկար որպեսի ձեռքս կտրես, և այդ բժիշկը ասում է, ոչ, եկա որպեսի քեզ բժշկեմ։ Այդ նույն ձևով մեր կյանքի մեջ երբեմն դեպքեր են տեղի ունենում, երբ որ մենք կարծում ենք, թե Աստված պատժում է մեզ, Աստված նեղություն է մեզ տալիս, սակայն սիրելիներ, մեկ պահ կանգ առնելով կարող ենք հասկանալ, որ սրանք ավելի մեծ վնասից և ավելի մեծ ցավից ազատում են յուրաքանչյուրիս համար։ Մենք պետք է պարզապես տեսիլք ունենանք, և պետք է այդ տեսիլքը ուղված լինի դեպի Քրիստոս։ Երբ որ հիմնադրվում էր Ամերիկան և շատ նավեր, նավարկություններ էին անում և հասնում էին մինչև Ամերիկայի հափերը, սա շուրջ 300-400 տարիներ առաջ, ահա առաջին այդպես համայնքները, որ հաստատվեցին այնտեղ, դրանցից մեկը մի քանի հազար, շուրջ 3000 կիլոմետր ճանապարհ, ծովային ճանապարհ օվկիանոսի վրայով անցավ և բնակություն հաստատեց Ամերիկայում։ Առաջին տարին այս մարդիկ քաղաք հիմնեցին, փոքրիկ ավան, երկրորդ տարին քաղաքապետ ընտրեցին իրենց ավանի համար, և երրորդ տարում այդ քաղաքապետը որոշեց, որ իր քաղաքի մեջ պետք է 5 կիլոմետր ճանապարհ կառուցի, որ տանելու է դեպի Համտակ։ Ահա քաղաքացիները հավաքվում են և մտածում են, որ սա վատնում է պետական բյուջեին։ Եվ ինչ են անում, հավաքվում են և ինչպես որ ընտրել էին, այդպես էլ հրաժարեցնում են այդ քաղաքապետին։ Հետաքրքրական է, որ սա նույն այն մարդիկ էին, ովքեր որ 3000 կիլոմետր էին անցել նավով, բոլոր դժվարություններն էին կարողացել հաղթահարել և վերջապես բնակություն հաստատել, բայց այդ կարճ ժամանակում միայն 3 տարվա մեջ կորցրել էին իրենց տեսողությունը և հեռատեսությունը։
Ահա այդ նույն ձևով, սիրելիներ, երբ մեր տեսողությունը ուղղված է դեպի Քրիստոս, մենք տեսնում ենք նրա ճանապարհները. Եվ ոչ թե այսօրվա մեր կաչ տեսողությամբ ենք փորձում մեր կյանքի խնդիրները լուծել, այլ ավելի հեռու նայելով և Աստծուց կառչած մնալով. Դատաստանի համար եկա այս աշխարհ, որպեսզի ովքեր չեն տեսնում տեսնեն և ովքեր տեսնում են կուրանան։ Այս պատգամը, սիրելիներ, այսօր առավել քան անհրաժեշտ է յուրաքանչյուր հավատացյալի համար, որպեսզի խնդրի, որ Աստված նրան տեսողություն տա, որպեսզի այսօրվա ավետարանական պատգամի համաձայն Աստված ճանաչողությունը և Աստված տեսությունը դառնա մեր կյանքի համար կարևոր պայման։ Եվ ահա այսօրվա քույրը, ինչպես որ տեսավ Աստծուն, խոստովանեց և փորձեց ճանաչել թերևս Մարգարեը, բայց երբ Քրիստոսի հետ քայլելով դեռ չհասկացավ և խոստովանեց կատարելապես, որ մեր Տեր Հիսուս Քրիստոս որդին է Աստծո, նույնպես մեր կուրությունը երբ որ լացվի, վերջապես կճանաչենք և Աստված տեսության շնորհը կառնենք մեր մեջ։ Թող Աստծո սերը, ողորմությունը և կորտությունը հարաբերեն մեզ հետ այժմ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Քրիստոս հայրը մեզ։